mal sein Kopf! Որ իրան տեղափոխեք զոհվածների հետ, կորացի ես ծավեմ, իմ ժամանատարությամբ ու նշանարմամբ 4-5 տանք խոցել ենք, մեկին մի ձերքից տակ, մեկին մի ձերքից տակ, քաշե տարել եմ, օկտեմբերի 4-ը Երևանի ամենադաժան գիշերներից մեկն էր. Ես եղել եմ Վաշտի ժամանատարական տանկի ավագ նշանարու օպերատորը ու հիմնական տանկի նշանառման թիրախավորում ամեն ինչ կախված է նշանառու օպերատորից ու այդ ամեն ինչի սարքինությունը միշտ պատրաստ լինելը կախված է նշանառներից ու հետո վերջնական պատասխան եմ տալիս ես ավագ նշանառուն։ Պատերազմի հենց սկզբից ընդգրկված ենք եղել մարտական գործողությունների մեջ։ Մեր ելման բնակիցները գտնվում են Ջաբրայելում։ Դեպքը տեղի ունեցել օկտեմբերի 5-ին, բայց նախքան օկտեմբերի 5-ը, օկտեմբերի 4-ին, օկտեմբերի 4-ը իմ համար երևի ամենադաժան գիշերներից մեկն էր։ Այդ օրը շատ մութ էր, նախ ոչ մի բան չէր երևում, անձրև էր գալիս ու այդ օրը կապիտան Ղազարյանի ու կապիտան Պետրոսյանի գլխավորությամբ, այսինքն ոչ թե վերադաս հրամանով, այլ հենց մեր Վաշտի հրամանատարների գլխավորությամբ մենք սկսեցինք տանկային կռիվ, այսինքն նրանց կողմից մոտավորապես 100-ից 100 տանկ առաջ էին գալիս, մենք երկու Վաշտերով պայքարում ենք նրանց դեմ, կապիտան Ղազարյանի գլխավորությամբ սկսեցինք մարտը, այդ պայն հատկանշականը ու ոգևորություն էներ, որ կապիտան Ղազարյանը կապով ոգևորում էր, ասում էր ապրեք տղեքես, ամեն մի տանկին խփելուց ինքը ասում էր ապրես տղես ու էլի շատ դες ոգևորիչ խոսքեր, դրանց ավելի ենք մենք ոգևորում, ավելի առաջ ենք գնում, բայց իրանք ավելի են շատանում։ Այդ ժամանակ հրամանատարս տանկից դուրս եկավ, չհասկացա ինչ եղավ, ես ստիպված իմ նշանառուն մասնագիտությունը թողեցի, նստա հրամանատարի լուկը, իմ հրամանատարությամբ ու նշանառմամբ Սամվել Մաթեոսյան ու Անդրանիկ Մանուկյան 4-5 տանկ խոցել ենք, շատ ոգևորիչ էր, լուկից բարձրացած ու անձրևը վրաս էր գալի, ձայնս կտրված, բայց մինչև վերջ պայքարում էինք, ստացվեց մեր մոտ, իրենց առաջ խաղացումը կանգնեց, բայց մենք նահանջ հրաման ստացանք։ Այդ առավոտը էլի շատ վատ առավոտ բացվեց, որովհետև առաջի հրետանային զարկից սկսվեց կռիվը, ինչ տեսակի զենք ասես օգտագործում էին ու կրակում էին դիմացից, աջից ու ձախից, այսինքն այդ վայրից ողջ դուրս գալը աննար էր, բայց պայքարում էինք, այնտեղ բոլորը ուժեղը զոր տղեկ էին, մինչև էր պայքարում էին, ոչ մեկ հետ գնալու, փախչելու մասին չէր մտածում, մինչև էր պայքարում էինք, բայց ուժերը գնալով քչանում էին։ Կռվի ընթացքում լսեցի ու նկատեցի, որ իմ մեր Վաշտի տղեկից 2-ը վիրավոր էին, իրանց օգնության կարիք կար, ես մեկին մի ձեռքից տակ, քաշե տարել եմ, իրանց հասցրեցի օգնեմ ու հիշում եմ, որ իրանց համար փոխանցեցի, որս համարներ, փոխանցի, որ երբ տեղ հասնի, զանգի այդ համարին ու ասի, որ իրանց շատ եմ սիրում, որտև մտածում է, որ ոչ դուրս չեմ գա։ Ինքը հարվածեց ուսիս, ասեց, որ չեմ ասի, դուք ասես։ Քո փրկած սիմվոլներին հետո տեսել ես։ Հա, մեկը իմ ծառայության մեջ է, մեկը հիվանդանոց է եկել,
Այստեղ քեզ տեսակցություն։ Այստեղ չէ, Երևանի։ Երևանի։ Հա։ Խոսքով տեսել ես ողջ առողջ։ Ահա, շատ եմ ուրախացել։ Չեմ կարող բացատրել։ Դե, եթե դու պատկերացնում ես, որ կարողացել ես մեկին օգնես, ինչ զգացողություն կլինի, եթե օգնած այդ մարդը գալիս է քեզ օգնության արդ։ Չես օգնել, կյանքդ փրկել։ Այդ ժամանակ իրանց ճանապարհ դրեցի, հետ եկա, տեսա, որ էլի առաջ խաղացում կա, մեր հրամանատարներից մեկը, մեկին առաջարկեցինք, որ տանգերով կռիվ սկսենք, ասաց, որ շատ վտանգավոր է տանգերը, որովհետև հակատանկային միջոցներ ունեն իրանք ու շատ վտանգավոր է։ Բայց ես ռիսկի դիմեցի, մոտեցա տանգին, տանգը շատ վատ դիրքի վրա էր կանգնած, նշանառման տակ էր, հենց բարձրացա, փորձեցի նստեմ, այդ ժամանակ վիրավորվեցի։ Զգացի, որ ոտքերս թուլացավ, այդ ժամանակից սկսած զգացողությունը կորավ, միանգամից ինձ ասացրեցի ներս գցեմ, քանի որ հարվածը նաև թոքիս էր, վերանս էլ արուն էր լրիվ, չէի կարում խոսայի, գոռայի, գոնե օգնություն կանչի։ Ու այդ ժամանակ ձեռքիս տակ երկաթ կար, երկաթով խփեցի կողնիս ուսին, ինքը տեսա, որ օգնության կարիք կա, շուտ հանեցին տանգի միջից, որտեղ սկսել են արդեն տանգին կրակել, հանեցին, զգացի, որ գետնին եմ արդեն, ու աչքերս փակվեցին, հետո լսեցի, ոնց մեր ասացին, որ ուշ է բժիշկներից մեկը, ասացին, որ իրան տեղափոխեք զոհվածների հետ, այդ բառը լսելուց գոռացի, ես ծաղեմ, այդքան բանն եմ ասել, չէի կարող խոսել։ Ուռալով են տեղափոխել, չոր էր բավականին, ողնաշարից վնասվածք ունեի, այդ ընթացքում, որ արագ պետք է քշեմ, որ չկրակեն մեքենայի վրա, այդ ընթացքում շարժում էր ողնաշարս, ցավում էր, մի տղակար իրան չեմ հիշում, ինքը ամբողջ ընթացքում գրկած պահեց ինձ, որ չցավը մեջքս։ Հետո արթնացել եմ արդեն Երևանի հիվանդանոցում, հրաշք տեղը մեցավ հետս, որտև ծայրեղ ծանրով տեղափոխվել եմ, հիմա իրանց բժիշկների շնորհիվ իրոք վերադարձա կյանքը։ Լսել էի կենտրոնի մասին Ապրիլյանի տղաներից, բայց չէի մտածում, որ ես էլ կլնեմ այդ տղաներից մեկը, որ ստեղ պետք է բուժվեմ, բայց ու շատ ուրախացա, որ ստեղ պետք է գամ, մանավանդ որ Հայկի մոտ ընկա, ապշե շատ ուրախացա, որովհետև իրոք բացի իր մասնագիտական որակներից, իր մարդկային որակներով ինքը շատ օգնում, որ մենք ոտքի կանգնենք, ընդհանրապես չէի կարողանում շարժվեմ, հիմա ես կարողանում եմ նստեմ, կարողանում եմ ինքնուրույն ինձ տեղափոխեմ ու սպասում եմ հաջորդ հրաշքին։ Դու սովորում ես, չէ՞, ինչ պլաններ։ Սովորում եմ միջազգային հարաբերություններում, պլաններ, շատ պլաններ ունեմ, ելակի բիզնես եմ ուզում, ելակի ջերմոց, օրգանական ելակների ջերմոց, հետո ընթացքում տա աստված, եթե ունենամ աջողություն, արդեն օրգանական յութեր եւ այլ։ Գաղափարը առաջացել է ծառայության ընթացքում, իմ ծառայեկից ընկերը ճիշտ զոհվել է, բայց ինքը լոգոների մասնագետ է, իրան մասին ես ներկայով եմ խոսում, անցյալով չեմ խոսում, ինքը լոգոների մասնագետ է, իր օգնությամբ ես մենք ստացել ենք լոգոն, հետագայում ցույց կտամ։ Ես որ նոր եկել էստեղ,
տերում էի մարդկանց, որ սալեկի վրա են, հիմա քայլում են, դի ավելի է մոտիվացնում, ավելի օգնում է, որ պայքարեմ։ Արդեն ասրել եմ, ընկեր ձեռք բերեմ, նույն վնասվածքում ունենք, ու ինքը սկսում է արդեն առաջի քայլերը անել, քայլում է, այդ տեսանը տենալ ուզվել եմ շատ, ու մանավանդ, որ տեսա, որ ինքը ինքն էլ ուզվե, ընկանք իրար, երկուսով լաց ենք լինում, բայց իրոք շատ ուրախանալու է շատ։